Ճոհավակտես ուչքանը Տեր ամբարձում ձեր փաստաթղթերը ցուցանեք զի Ճո կրծեր տես ուչ կուսակրոնավեղա Տեր փաստոս զփասաթղթերը ձեր ցուցանեք զմես Չհասկացա ես խախտում չեմ արել չեմ հասկանում դուք Տեր դերեք թե սպեկ Մենք եկեղեցու եւ ճանապարհային ոստիկանության սպասավորներ ենք ԱՃՕ առաքելական ճանապարհային ոստիկանություն Բայց ես ինչ եմ արել Կյանքի այս հատվածում հանգիստ զառաչն շարժվելու փոխարյալ որդիակ իմ ապիկար Դու սփորձ ես արել խցկվյալ այլ մեքենաների զարանքներն ու մեջտեղները Եվ Ինչ եւ հենց այդ պահին ամոթից մեռա Ինչու Աբա տղեկը Տղեկը չէին ասես, կան զիլ հիվանդությունները թողած գնացե դաբաղ եմ ընգե Դժողք Ոչ մի դժողք, ես հայ եմ ու պտի դրաղ գնամ Ու մի բան էլ, 10 օր ամերել եմ, բայց միջև հիմա ինձ մերած չեմ ճանաչում Հհ ոստիկանության բարոյագեղագիտության 4-րդ ջոկատի կրտսեր Ֆելդֆեբել Բաբկեն Ամատունի Հարգելի քաղաքացի, դուք հակադիր հայացք եք ձգել այն քաղաքացուն Այսինքն Այսինքն թարսեք նայել, դուք տուգանված եք Հա մի րոպե Հլը մեծ զգաստացեք, ես ես մարդու գործի վկան եմ, այսինքն ընթերական եմ Ներկայացեք Տիկին խաչկարանուշ տավարացավիա Հհ ամոթխած կանանց միության վաշտի կամավոր հրամանատար Կուսության վաստակավոր գործիչ 1970-ից Ատլախների քաշը 50-ից 60 կիլոգրամ է Մարմնի երկարությունը մինչև 1.5 մետր Աջապ սանդալ Բարև ձեզ Աջապ եւ սանդալ Մենք հարցում ենք անցկացնում ըստ ձեզ եթե մեր երկիրը հրաժարվից հեղասպանության մասին հիշատակելուց խոսելուց դա լավ կլինի թե վատ Ախպեր եթե պետք է այդ ուրացումով ձեթը ավելի թանկանա լավ կլի չուրանա Հա բայց եթե պետք է 50 դրամով գոնե էժանանա թող ուրանա նաֆի Մի լոբե բայց ի՞նչ կապ ունի հայոց հեղասպանությունը ձեթի հետ Չի ճոգում հա Հարազատ եթե ես 5 օրը 1 միլիլիտր ձեթ չտանեմ տուն մենք ցեղասպանվենք ընտանիքով վարա չի ճոգում հա Բայց ինչպես կարելի ուտելիքի մեջ այդքան ձետ օգտագործել դա վնասակար է Ինչ ուտելիք արա մենք ուտելիքի մեջ ձետ չենք լցնում Ինչ է կանում այդքան ձետ Այդ ձետով մենք տնեցիներին ենք յուղում որ առանց ճռալու փափուկ աշխատեն Այս ջան էս մասերն ենք յուղում այս ցալվող մասերն ենք յուղում Ծնկների մասերն էլ ասա աջա ծնկների մասերը յուղում ենք Բայց ոնց եք յուղում այդ ձետը ասենց կծորակը տապի Չի ճոգում ապե ցույց տու ապե մենք մեր ջանի վրա այսպես ծակեր ունենք այդ յուղը ասես ծակերով լցվում մեր ջանը յուղում մենք ու 10 կոմերը քնում ենք Բայց մյա երկուսի կոմերը հելնում ենք Իսկ ինչու եք հելնում Հելնում ենք մի 10-ատ սալյուտ ենք խփում էլի քնում ենք Գիշերվա երկուսին սալյուտ եք խփում եւ բոլորը քնացել Ո՞նց կարամ բոլորը քննենք եթե մենք հելնում ենք Դուք հայ եք Ժողովուրդը մենք ենք ո՞նց կարա բժիշկը ժողովուրդ լինի Անկամ բանվորը չի կարա ժողովուրդ լինի որտե բանվորը աշխատում է փողը առնում ու ապրում այդ փողով ախպեր Ու ընդհանրապես դրանք ոչ մեկն էլ չեն կարա ժողովուրդ լինեն որովհետև իրանք լվացվում են ու թրաշվում են ասեմ ավելին իրանք ատամ ունեն Հա ատամները թափած չի վա ճիշտ ես ասում Ո՞նց կարա մի մարդ որ ատամ ունի ժողովուրդ լինի Ոչ մեկը ատամ ունեցող մարդուն չի ասի ժողովուրդ Արինը լվացած ատամ ունեցողին։ Դա բավականություն է, ատամ լվալ, դա դավաճանություն է, ասենք։